բոլորս է շատ լավ գիտակցում ենք, որ առաջնային դա մեր անվտանգային խնդիրներն են, բայց ես ուզում եմ հարցս ուղղեմ ոչ թե անվտանգության, այլ մանկավարժության կրթության ոլորտին։ Չեք գտնում, որ այդ բաց թողումների արդյունքում է, որ մենք ունենք այսպիսի մարդիկ, որոնք հայրենիքը արդեն թողած, ավելի շատ գնում են չգիտեմ ինչի ճանապարհներով։ Սա առաջի հարցը, եւ եվրոպական որևէ երկրում չկա, որ մանկավարժի եւ նախարարի աշխատավարձը 25-ից 30 անգամի տարբերություն տա։ Դուք պարտեվավճարով եք հաշվել, թե առանց պարտեվավճարով։ Եվ երկրորդ հարցը, պարոն նախագահ, դուք ասեցիք, որ գյուղնախարարությունը պետք է անպայման վերականգնվի։ Բոլորս համակարծիք ենք, բայց չեք գտնում, որ ԳԿՄՍ-ը սուպերնախարարությունը նույնպես պետք է բաժանվի, մշակույթը, սպորտը առանձին որպես միավոր հանդես գա։ Որ ուրիշ բան չլինի, մենակ այդ ԳԿՄՍ-ը բան, ոնց որ հայհոյանք լինի, չէ՞։ Դե ես Լեովին համաձայն եմ։ Եվ մենք այսօր լրջագույն խնդիր ունենք կրթության ոլորտում, եւ կառավարման խնդիրը, եւ բովանդակային խնդիրը։ Կրթությունը ոչ միայն պետք է գիտելիքների ինչ-որ մի ծավալ տա երեխաներին, դպրոցական օրինակ կրթությունը կամ երիտասարդներին արդեն բուական կրթությունը, պետք է նաեւ քաղաքացի դաստիարակի։ Հիմա այդ երկու գործոնը միասին է, երեխան միայն ընտանիքում չի դաստիարակվում եւ սենց բակում, դաստիարակվում է նաեւ փողոցում։ Հիմա եթե մենք հետեւողական փորձում ենք կրթությունից հանել ազգային կոմպոնենտը, սենց հայ լինելու հանգամանքը, ապա ստացվում է, որ մենք ուղղակի ինչ-որ գիտելիքների ծավալ ենք տալիս, բայց քաղաքացի չենք դաստիարակում։ Սա պրոբլեմներից մեկն է։ Այնինչ արվեց կրթության հետ այս մի քանի տարվա ընթացքում, հենց ոչ պակաս աղետ է ասեմ, հոգեբանական ավելի շատ, լուրջ ներգործություններ մեր ազգային ինքնության զգացողության վրա։ Ես երբ նախագահ եմ դարել, ուսուցիչի աշխատավարձը, միգուցե ինձ կհիշեցնեն, եթե ստեղ կան ուսուցիչներ, 10,000 դրամ էր միանգամից սարկրին 78 թե 80,000 դրամ, միանգամից։ Եվ հենց դա էր պատճառը, որ ոչ թե դու չես կարող 5,000 դրամ աշխատավարձ տալ ուսուցիչին, դա 97-98 թիվն էր, 98 թիվն էր, եթե չեմ սխալվում, և ակնկալել ինչ-որ բա։ Պետությունը ուրիշ ձև չի ունի գնահատելու։ Պետության գնահատելու ձևը այս կամ այն մասնագիտությամբ, դա այն աշխատավարձն է առաջի հերթին, որը տալիս է։ Այն արտոնություններն են, թոշակի հետ կապված, ստաժի եւ այլ եւ այլ, որը պետությունը տալիս է։ Օրինակ սովետական միության ժամանակ գիտությունը շատ հարգալից այսպես տեղ էր զբաղեցնում մեր կյանքում, բայց նաև գիտեք, շատ խիստ էր, դու չես կարող հիմիկվա նման գիտությունների տեխնացու դառնաս կամ դոկտոր դառնաս, բայց եթե դու գիտությունների տեխնացու էր, քեզ բնակարան էր հասնում, լրացուցիչ կաբինետ, ասենց 20 քառակուսի մետր, եւ այլ եւ այլ, եւ պետությունը արտոնությունների, ասենց մտածված ինչ որ փաթեթով ուղղակի ասում էր, որ սա իմ համար կարևոր է, ես նախապատվություն եմ տալիս այս կամ այն ճյուղերին, աշխատավարձ, արտոնություններ, թոշակ եւ այլ եւ այլ։ Այո, պետք է մենք ցույց տանք, եթե կրթությունը մեզ համար կարևոր է, ուրեմն ըստ արժանավույն պետք է այդ կրթությունը գնահատվի։ Հետո վերջի գիտեք, այդ կրթությունը մեզանից ոչ մեկը չի կարող շրջանցել, չես կարող ասել, ես կապ չունեմ։ Երեխա ունես, թոռ ունես, մեկ ամտնելու այդ հաստատությունը, եւ ուղղակի իր վրա անմիջապես ազդեցություն ունենալու կրթության մակարդակը։ Լրջագույն բարեփոխումներ այստեղ կարիք կա, եւ անելու ենք, եւ ԿԳՄՍՍՍ պիտի վերանայեք։ Օրինակ իմ համար ես շշմած էի, երբ մշակույթի նախարարությունը ուղղակի վերացրեցին, որ այս մարդկանց համար մշակույթը կարևոր չի, բացատրություն չունես։ Դե հիմա մուղամ լսեք, հիմա սրան են հասցրել։